Ողջույն սիրելի հետևորդներ եւ հերոսադիտողներ, դուք դիտում եք աշխարհի խոհանոցներ հաղորդումը, իսկ մենք գտնվում ենք Արթուր Հովանեսյանի խոհանոցում։ Բարևարդ, ո՞նց ես։ Լավ, Արթուր, դու ո՞նց ես։ Երազանք, տրամադրությունը։ Շատ լավ։ Արտակարգա։ Ինչ ենք սարքում այսօր։ Այսօր սարքում ենք մեգրելական խարճո։ Մեգրելական խարճո։ Ու ի՞նչ է մեզ դրա համար պետք։ Մեզ դրա համար պետք է տավարի միս։ Ինչքան է պետք տավարի միսը։ 300 գրամ։ 300 գրամ։ 300 գրամ։ Ահա, այդ 300 գրամի քույս։ Կծու բիբար, խոշոր։ Տոմատ։ Մեզ էս բայց ոնց որ ուրիշ բան է, հա, ուրիշ տոմատա։ Այս է ավելի լավ տոմատներից։ Հա, այդ տոմատներից։ Հա, ձեր տոմատները ավելի լավն է, հասկացակ։ Կարմիր բիբար, քաղցր։ Ահա։ Ուծխոսունելի։ Ինչ ասեմ։ Ուծխոսունելի։ Ուծխով, չեմ ուզում ուծխոսունելի։ Ահա։ Խմելի քինզա։ Խմելի քինզա, սխտոր, շաֆրան, խոնդարի, ինչ արի, խոնդարի, խոնդարի։ Մեր ինքը ավելի նմանում է ցիտրոնի։ Հա, նույնն է, հա։ Համարյան նույնն է, ինքը պրոստա ավելի լավ որակի է։ Հա, հասկացա։ Հա։ Աх եւ ձեթ։ Ահա։ Իսկ ես ինչ որ էս ուսխոսունելի բան, էս ամեն ինչ ինչ որ ասեցի, որ ես հիմա չեմ հիշում մեկը։ Այդ մեր շուկաներում բան, սուպերմարկետներում կարան գտնենք։ Հա, կարան գտնեն, պրոստը մի քիչ ավելի վատ որակին, ամեն ինչ ավելի լավ որակին ենք ստանում։ Դե ոչ, հիմա որ տանը պատրաստենք, ոչ են գալու ձեր դիզվերսենք, չէ՞։ Հա, կարող է։ Կարալի։ Всё, հասկացա։ Ինչ ենք անում։ Մենք տավարի միստ ենք կտարտում։ Ահա, ու ոնց ենք անում։ Քառակուսի կուբիկներ։ Քառակուսի կուբիկներ ենք անում։ Հասկացա։ Մինչև Արթուրը կտրատումա, դուք չեք սպասում այդքան։ Պահաճեք կորցնում, բաժանորդագրվում եք մեր YouTube-յան, Instagram-յան ու Facebook-յան էջերին։ Ու կարաք մեկնաբանություններ գրեք, լայքեք, այդ ամեն ինչը թույլատրվում է։ Գրեք, թե ինչ եք ուզում, որ մենք պատրաստենք ու մենք անբավարարման կանադառնանք։ Իսկ ես միջին չափսի կուբիկներ ենք։ Հա, միջին չափսի կուբիկներ ենք կտրում։ Հասկացա։ Հեսա, որովհետև ինքը Apple-ը մի քիչ ավելի փոճուրանալու է, դրա համար մի քիչ ավելի խոշոր եմ կտրում։ Հա, ավելի լավ է մի քիչ խոշոր լինի, քան փոքր։ Դեմիզ եթե փոքր կտրենք, որ խաշենք, ինքը դառնա շատ փոքր։ Շատ փոճուր կդառնա, դրա համար մի քիչ մեծ ենք կտրում։ Հասկացա։ Վերջ։ Հա։ Հիմա իրան խաշում ենք։ Հա, այս նախորոք արդեն դրել ես ինքը։ Ջուրը դնել եմ տականա։ Հա, այսինքն ջուրը դնում ենք երում, հա, հետո նոր միսը քսում ենք մեջը։ Ու կափարիչը կափարիչով փակում ենք։ Ահա։ Ինչքան ժամանակ պետք է ավելի երա։ Մի 35-40 րոպե, իրան պետք է մի քիչ ավելի շատ եփենք, որ ավելի փափուկ եւ ավելի հա հաճելի է լինում իրան։ Հա, ասես հաձիկ չլինի։ Հա։ Ահա, հասկացանք։ Ձեթը ավելացնենք թավի մեջ միջև տականա։ Հա, միջև այն երում է։ Մենք ուրիշ թավա տակ, արդեն տակ վիճակում է լինում, որ լցնում ենք ձեթը։ Հա, հասկացանք։ Իսկ ձեթը ինչքան աշկաչափով։ Աշկաչափով ենք լցնում, հա, ձեթը աշկաչափով։ Երևի 1.5 լուխսող քառակուսի։ Հա, բայց ես կարամ օգնեմ մի քիչ։ Կդրենք։ Ահա։ Միզայեմ սովորեմ, հա, սա փորձեմ։ Շատ մեծ չենք անում։ Շատ մեծ չենք անում։ Ահա։ Մեզ մի քիչ դանդաղ եմ անում, բայց ոչինչ, կսովորեմ, էլի։ Ինչ ա, սիրարդ։ Հաստատ, եթե ուզում ես, ցանկություն ունես, հա, հաստատ կարաս։ Ահա։ Ես բայց ոնց որ միջի վրա չկտրեցի, բայց Ես եմ եկարաս, այս պրոստը ես միջև վերջ չեմ կտրում, որ ավելի հեշտ լինի, վերջի մասը։ Ոնցոր ինչ-որ մի բան ստացվում է։ Սոխը լսնենք։ Ես չեմ վերջացրես, սպասի։ Հսա կեզ օգնեմ, չէ։ Ես չի գիտեմ, իմա ես եղել, ա։ Սա կուբիկ, ես կուբիկ չի։ Ես ավարի սենց անեմ։ Հա, էլի։ Դա ոչինչ, մեկան մենք ենք ուտելու, հա։ Հաստատ։ Այս անգամ։ Ահա։ Ես այսքան վերցնեմ, երևի հերիք կանեմ։ Հա, այսքանը, այսքան էլի։
Սյո։ Դու խիչ ես լացը։ Ես սուր գործիքներ որ տենում եմ, աչքերս լցվում, հասկանում ես։ Սիրտս թույլ է, դանակ բան տենում եմ սուր, լցվում աչքերս։ Բայց ես մեզ էլ պետք չի։ Ես ինձ չէ, մեզի պետք չի։ Արի, արի, ես իրան բանան եմ, էլի, ես գնա վերացնեմ իրան։ Իսկ ես ավանդական ուտելիք, հա, ուտեստա համարում։ Մեգլեսկի, Թբիլիսիում Մեգլեսկի թաղամասում, ինքը շատ ընդեղ կա Մեգլեսկի թաղամաս Թբիլիսիում, որտեղ ես ուտեստը շատ եմ հավանում և շատ եմ սիրում, ընդ իր ուտը շատ եմ։ Մի օպես, այսինքն ես բոլոր ես մեգրելական, այդ ինչ որ մենք ասում ենք, այդ սաղ է թաղամասում։ Թաղամասում, հա, Մեգլեսկի խաչապուրի կա, Մեգլեսկի խարչո։ Այս սաղ է թաղամասը դուք ցեք։ Այ քես խորարարական թաղամաս։ Մինչև սոսը ջարի տնելը մենք կարանք սոուսը սարքենք։ Իսկ ինչ ամ ես պետք է սոուսը սարքելով։ Բլենդերը բերենք առաջ։ Իսկ որ բլենդեր չենք չունենանք։ Եթե բլենդեր չունենանք, ցանկալի աղացած փոփոխով անեն, որովհետև ինքը պարտադի չենք կարող ասել մեծ-մեծ փոփոխներ լինի, պետք է պարտադի կամ աղացած կամ բլենդերով փոփոխ լինի։ Հա, հասկացա։ Այսինքն կամ ոչ են ունենք, պետք է մանը կդրատենք։ Հա չէ, աղաց այս հումա ունենան ամենակ իրատանը, հա, եթե չէ, եթե չունենք, կարանք մանել կվրատենք, 300 գրամ ընկույզը լսնենք, առաջ այդ կապ ունի, առաջին ընկույզն ենք լսնում, չէ, մեկա զրոյից է խփում, պրոստե ինկոմի սկսելով գա, հա, հասկաց, ես մի նոպես դնեմ ուստը, մի քիչ կծու բիբար, բայց եթե կծու են սիրում կարող չէ շատ ավելան են, ես ցանկացողը ոնց ուզենք։ Այս բանը քաղցր բիբար, քաղցր բիբար, երկու պտղունց քաղցր բիբար, 80 ml, 80 ml-ին մի քիչ շատ ենք անում։ Իսկ մենք ավել համով համեմունք էլ ինքը։ Իսկ մենք էս մեր հայկական բանում ունենք այդ փոխարին միջել, այսինքն նման համային։ Ինքը մի քիչ նման է, մենք ունենք հասակ սունելիկ, այն որ մտնում են հաճախորդ բան կան, չէ՞, ժողովուրդ կարող ասում են խանութին են սունելիս տվեք բան։ Հա։ Ծաղկոտը չգիտին, չէ՞, պրոստե գիտի անուն սունելի է տալիս։ Էդի այդ ուսխոնը էս։ Ա, էդի նման է։ Հա, այդ նման է, հասկացա։ Քինզան է մի քիչ ավելացնում ենք։ Էս ինչ է։ Քինզան։ Քինզան, քինզան մի քիչ ավելացրին։ Մեկ պճեղ սխտոր։ Մի պճեղ սխտոր։ Կտրատեցինք նոր կսեցինք։ Հա։ Ահա։ Շաֆրան։ Այ շաֆրանը գիտեի։ Գույնը մի քիչ ավելի, համ ինքը համ է տալի, համ ինքը ավելի սիրուն գույն է ունելում։ Հա, ես դեղնավուն գույնը չէ տալիս ինչ որ։ Ես հիմա շաֆրանը բլենդերի խփելու ընթացքում մի քիչ է ավելացնենք։ Իսկ ես ինչ է։ Ինչ է։ Խոնդարի է։ Խոնդարի։ Ցիտրոն։ Ցիտրոնի նման, ճիշտ է, ցիտրոնը կարամ չէ հիշեմ, խոնդարի։ Ու աղ։ Ու աղ։ Աղն է տենց այս ճաշակի ծովը, հա։ Ահա։ Հա։ Սոխ։ Բայց մոռացել էի որտեղ մենք սոխ ունենք։ Իրան բանա, պետք է այսպես ոսկեգույն գույն որ դառնում այդ վիճակին, պետք է հասկանաս։ Էս դառնում է ոսկեգույն վիճակում, այդ վաղ տոմատ ենք մի քիչ ավելացնում, մեզի մի քիչ ջուր է հարկավոր, տաք սառը։ Կապ չունի, որ բլենդերի մեջ լցնենք։ Հա։ Ինչքան էս ավելացնենք։ Որ իրան ծածկի։ Մոտավորապես չէ, քիչ-քիչ խփելուց մի դեմից լցնենք, հետո կամացից կավելացնենք։ Հասկացա։ Դես ես ինձ մի քիչ շատ հարմանալի։ Հա, երևի մոտավորապես հիմի լսել եմ մի 150 գրամ։ Հասկացա։ Հաճելի process։ Կար մեծ ընկույզներ չկա մեծ ընկույզ։ Մի ձեռով պարտադիր պահում ենք բլենդերը, մյուսով հարում ենք սոխը։ Էլի ջուր ավելացնենք։ Ինձ թվում է մի քիչ էլ ավելացնենք եւ վերջ։ Այսքան էլի կա։ Հա։ Ինքը ինչ վիճե, պլենպին սոուսներից պետք է լինի, հա։ Պիտեն մենի մածած պատվի որ ասում են, հա, ասում են քլավի այդ ինչ պատվի կա, ասեմ վերեն։ Հա։ Ինքը այդ եթե մենք պատ այդ ձեր Դենաս հայրեն ոնց է չլինի, մա սիրուն բարկերնի պատվին։ Փոխարինով
մի քիչ էլ ենք ջուր ավելացնում, քո ավելացրածի վրա մի քիչ էլ ենք ջուր ավելացնում, ինքը մի քիչ պետք է թանձր լինի, ոչ շատ ջրիկ, ոչ շատ պնդիկ։ Հա, հասկացա։ Ես ոնց հասկացա, մոտ 200-250 գրամ։ Հա, միջև 300 գրամ, այս 300 գրամ պոպոկին, միջև 300 գրամ կարող ենք ավելացնել, մի քիչ շաֆրանն ենք ավելացնում, որ մի քիչ գույնը ավելի սիրուն դարձնի։ Հիմա գույնը հասնի Շիրեվա։ Չէ, սա որ բացեմ, ինքը գույնը փոխած է լինում։ Կարո՞ղ ես այդ անընդհատ խառնեմ, որ մի բանով օգնած լինեմ քեզ։ Հա, թե չէ, դարաս։ Որ բան չլինի, էլի ինչ վարվի։ Դա տոմատը ավելացնեմ։ Մեր սոխառածը։ Տոմատը դու ավելացրա մի քիչ։ Ինչքան։ Մեկը ալ ասեմ։ Այդքան է լցրա։ Ահա։ Մեկը դրա կեսը։ Մի քիչ այդքան։ Այսքան։ Հա, այսպես։ Սա։ Ահա։ Իշպիտը։ Այսինքն մեկ ու կես ճաշի գտալ։ Ահա։ Սոխը դες արդեն իրա գույնը փոխում է։ Ահա։ Այսինքն պետք է միատար բան դառնա, հա։ Հա։ Սա ինքը կհալի, հա, ոնց որ էս կբացի։ Կբացվի։ Ահա։ Մի եվ արկեն դու, մի հատ այս ենսապենք։ Հա, դու ավելի ակտիվ ես հա։ Եթե տոմատը պինդա լինում, մի քիչ կարող ենք ջուր տալ, իրան։ Ոնտես ջուրը տենք։ Բացա։ Ուժը ես ուրիշ բան կարող քանա չեմ անի։ Ստեղ արդեն սպասում ենք, մինչև ինքը ժարի լինի։ Այս սոխրածը կարող ես ունենք։ Էսի լցնելու ենք ստեղ։ Հա, այս ենք լցնում, չի հասկացա։ Հա, ինքը մի հատ էլ ես վիճակում, մի հատ էլ պետքա բան անի։ Երա։ Երա, քեզ բան։ Այ ժամանակ ավելի մի քիչ քթանձրանա։ Համ քթանձրանա, համ կարմիրը դեղին գույնի հետ խառնվում է ու ինքը ավելի շատ սիրուն գույն է։ Աճելի գույն է դառնում։ Ախորժալի գույն է, էլի դառնում է։ Ու պարտադիր մի քիչ տոմատը շատ ենք ջարի տանում, որ ավելի համով լինի։ Եթե քիչ ջարի տանենք, իր թթվայնությունը մի քիչ մնալու է, հա։ Մնալու է ու ընդելուց զգացելա տալու։ Իսկ այն չոր ժամանակ, ասենք 5 րոպե, 10 րոպե։ 10 րոպե պետքա իրան ժարի տանի տոմատը։ Հա, հասկացա։ Բայց դեթ շատ քուլ կրակի տակ, ուժեղ կրակի տակ չանենք, որ չվարվի, էլի։ Հա։ Այսինքն հենց ասացում եմ, միչև էս մեր միսը երում է, պատրաստալ ենում, եփում է, այսպես ամեն ինչի կանենք, էլի, այդ կես ժամ 40 րոպեն։ Դաժե կարանք միացնենք հերոսածը, աշխարհի խոհանոցները գնաց, ես ընթացքում անենք։ Ինչ վատա։ Հա, շատ լավ դեմ։ Ուտա քրքիր։ Անկույզով կերակուր սիրում ես դու։ Անկույզով կերակուր, մանկեղ չեմ կենտրոնացի երբեք, որ մեջ են կույզ ա եղել, այնպես մանավանդ աղացած, այդ ասացիր աղացած անկույզ են, որ լավ։ Մեր սասիվի փորձել ես։ Նույն աղացած անկույզով, նույն ինքը մեր ելի նույնը աղացած անկույզով։ Անկեղ չեմ կենտրոնացել, բայց հանրացիտու արդեն ուշադիր կլինեմ։ Այդ աղացած անկույզը սրա մեջ երևի սրա մեջ էլ։ Չէ, ինչ որ վերջում է, չէ՞, այտենց համը, այտենց պոզիտիվ կույս է, չէ՞, ինչ որ այտենց բարդացում կա։ Ես կարամ ինչ որ մի բան անեմ, որ քեզ օգնեմ, թե՞ չէ։ Ստեղ կարաս մի քիչ համեմ կդրես։ Կարաս մի քիչ քիչ խոսած։ Փոքր։ Հա, մանը, այս կդրին մանը։ Մի քիչ համեմը կդրես։ Մի այսքան համեմ, այս ինչքանը։ Այսքան։ Դե մի 10 ջուր։ Ու մանը։ Մանը կտրատեմ։ Դիպր ես արագ եմ, էլի կտրում։ Ահա։ Որ տանը մի հատ էլ ցենս օգտական ունենակ, իսկ ոմա շատ հարմար կլինի ես ուտեստը պատրաստել, ինձ եմ գովում։ Ինքը շատ հեշտ ուտես կա, իր մեջ դժվարություն չկա, պրոստը պետք է համերը, համեմունքները ճիշտ գցել, որ շատ ու քիչ չանել, որ ավելի համով լինի։ Իսկ ես քանի օքո համար կլինի, օրինակ որ ասենք, այսի տան պայմաններում օրինակ ես քանը, մի չգիտեմ, մի 5 օքո, 6 օքո կարող են ուտել։ Լուրջ։ Հա։
Ay kez bana, այսինքն լրիվ արժե էլի այդ 40 րոպեն, որ սպասեն գեպի անենք։ Այս հավանում է ոսքոր։ Արդեն պատրաստ է համարյա։ Ինչքան է, 10 րոպե մոտ։ Հա։ Իսկ աշկաչափը, որ ասես, ասենք ինչ գույն պետք է ունենա դամ, ինքը ավելի շատ դեղինին է նման լինելու։ Հիմի որ խառնենք տոմատին, ինքը ավելի շատ դեղին, յարկի դեղինին է, համարյա այս գույնի է ինքը լինելու։ Հասկ, հա, հիմա խառնում ենք արդեն, մի օպե գամ նայեմ։ Արդեն լսնում ենք։ Ահա։ Վրեն։ Մարմանդ կրակա։ Ոնց որ ներք բռնելուց է։ Դեսեցինք ու ինչքան ենք սպասում ինքս։ Սպասում ենք միջով 30-ը։ Ինքը ինչքան 30-ը, այնքան իր գույնը փոխվում է։ Տեսեք, հիմա ինքը այս գույնն է, հեսա որ ինքը արդեն տաքանա, որ արդեն հաստան 30-ալուն process-ին, ինքը էլ գույնը լրիվ ուրիշ գույն է դառնում։ Ինչ չէ, կարա մի քիչ ավելացնենք։ Չէ, պետք չի ուժեղացնել, իրան պետք է մարմանը կրակի տակ եպել։ Հասկաց։ Իսկ հենց ինքը 30-ը, всё, հա, այսինքն ինքը 30-ը, արդեն պատրաստ է։ Հանում ենք, լցնում ենք մեջը։ Լավ, ես եկա։ Հա։ Ուրան պետք է ոնց հասկանամ, ընթացքում անցած խառ։ Հա, դեմից միջև երալը խառնենք, որ տակը չկպչի, որտեղ մի պոպոկա հատկություն ունի կպնելու, էլի։ Հա, պոպոկի պատճառով ավելի շատ է կպնում։ Հա, դա քիչ։ Տես, ինքը գույնը լրիվ, որի դեմից ուրիշ գույն է, հիմա լրիվ։ Իսկ ինքը ինչքան տակնում է, ինքը այդքան գույնը փոխում է։ Հա, դա քիչ գույն ունի։ Զախ, լուրջ ախորժալի գույն է ստանում հենց հիմա ինքը։ Սիկստես։ Էս համեմը հերիք, հա, ինչքան որ ես արել եմ։ Համեմը վերջում կլցնենք վրան։ Բան, էս վերջում ոնց հասկացա, համեմը բանը։ Դե դեկորատիվ, հա, թե։ Էս դե սիկստերը։ Ինքը շատ համով ուտես դա։ Մեր հաճախորդները շատ են սիրում։ Հա, իրականում արդեն մոտավոր պատկերացնում եմ ինչա լինելու այդ գույնը այդ միասին։ Հաստա շատ համով կլինի։ Արդեն ոնց որ պատրաստ է։ Վերջ, մի մսի տակը կարող ենք անջատել արդեն։ Ահա, ախ, հավեսով երում է։ Ինքը արդեն всё, պատրաստ է։ Всё, պատրաստ է, ինքն էլ մեջից էսա հանենք, քամենք իրա։ Արդեն բլբլթում է։ Բլբլթում է։ Այս մեկալեն։ Ինչո՞, ահա, ահա, այն շերեպը պետ չէր։ Չէ, շերեպը Ես քո վրա թռնում։ Սա տակը ցածրացնենք իրա։ Ուհ։ Քի շախոր ժալի է, մյա դենց հա բլբլթում։ Սա։ Բայեմ։ Էս։ Ուհ։ Էս, իրան քամում ենք։ Միանգամից մեջնենք լսում։ Լու մի օպե պատրաստվենք։ Էս սպասի։ Լավ է։ Ահա, ես պետք է խառնեմ։ Հա, էտի խառնում ենք։ Ուֆ։ Հա։ Լավ, ան։ Ինքը արդեն պատրաստ է։ Շատ ախորժալի տեսք ունի անկեղծ։ Հիմա ստեղ մի հատ մեր կեցին տակացնենք։ Ինչը տակացնենք։ Մեր կեցին։ Մենք մեր խոհանոցներում հաճախորդերին տակ։ Ահա, ես ուզում եմ մատուցում, դնենք գազը։ Իրան ինչ է։ Կեցի։ Կեցի։ Յանի սպասի։ Կեցի։ Այդ որ բարբարորը չեմ հիշում, ոնց որ իջևանի։ Հա։ Մենք կեցի բանը ասում։ Կեցի բանը ասում, այդ էլի կեցի։ Ահա։ Վերջ, տակ անջատենք։ Հայտան հերիք է։ Հա, վերջ, ինքը արդեն պատրաստ է։ Հայ, մի հիմա կեցին բանա։ Կեցին տականա։ Եվ վերջ, լցնենք։ Այսինքն, երբ որ միսը լցրեցինք մեջը, մի 2 րոպե հետո всё։ Հա, 2 րոպե եռալուց հետո վերջ, ինքը արդեն անջատում։ Պատրաստ է։ Հա։ Վերջ, մեր կեցին։ Ոմոս լավ է շատ եղա։ Հա։ Այս ինչ
չի ախորժել է։ Այսինքն քո ասած գույնը։ Ահա։ Ես հավեսով եմ ես բանը, ի՞նչ էր գեցի։ Այսպես թշումա կողքերը, բաբշեն որ ուզում ես դես ամանախառը ուտես։ Համեմը մեջտեղը լցրա։ Հենց մեջտեղը։ Հա։ Սենց դնեմ բողակի մեջտեղը։ Սենց։ Ահա։ Էլի։ Հա, մի քիչ է։ Ես ինչքան սենց եմ բանձուց։ Պատրաստ։ Սա պատրաստ է։ Ահա։ Հայ։ Հոտ եկավ։ Լավ, հանցնում ենք ուտելուն։ Վերջ։ Սա ցանկ։ Մեր մեգրելական խարճը պատրաստ է, սյո անցնում ենք ուտելու։ Մի օրը։ Ես ես։ Ես ձեզ ինքսեր։ Ես բայց թաքա, չէ՞։ Հա։ Ահա։ Ես նա։ Ահա։ Բաքի ես ապսը։ Ես չեմ ուզում, կեր։ Հա։ Ես հետո կփորձեմ։ Տակա։ Տակը, վետ է, տակի սենց էղա, բայ։ Շատ համովան ունա պապուկ միսը։ Պոպո կաղացած, շատ համովան։ Շատ։ Ես ամբողջն ենց հավեսով, ժավորդ։ Դանը պատրաստում եք, հաստակ չեք փոշմանի։ Այս ինչ որ արեցինք, մի հատ 4-5 հոգանոց ընտանիք հավեսով կարա ուտի։ Իսկ որ միշտ տեսնենք մեկ ինչ ենք պատրաստում, բաժանորդագրվեք մեր YouTube-յան, Instagram-յան ու Facebook-յան էջերին, մեկնաբանություններ գրեք ու այդքան բան կարաք նաև լայքեք, եթե հավանում եք, իսկ պարզապես հավանում եք, դրա համար լայքեք մի արարեք։ Այդ հասկացանք տանը կարանք պատրաստենք, բայց եթե չենք ուզում տանը տենց այսքան տանջվենք բան, գալիս են գենացվալ է ու սենց գաղթեք փոշմանի անկեղծ էս ուրիշ հաճույքը։ Իսկ մենք կհանդիպենք աշխարհի խոհանոցերում։ Հաջողություն։